Այսօր ապարանում տոն էր, ոչ թե պարզապես օրացուցային օր, այլ երախտագիտության և սիրո տոն, նվիրված այն մարդկանց, ովքեր տարիներ շարունակ լույս են սփռել մեր և մեր երեխաների ճանապարհին։ Ապարան համայնքի ղեկավար Կարեն Եղիազյանի նախաձեռնությամբ և հանձնարարությամբ ուսուցչի տոնը նշվեց յուրահատուկ ձևով՝ գեղեցիկ, ջերմ և անսպասելի։ Առավոտից տոնական տրամադրություն էր տիրում կրթական հաստատություններում։ Համայնքապետարանի աշխատակիցներն ու վարչական ղեկավարները այցելեցին դպրոցներ ու կրթական հաստատություններ՝ հետևելով կարևոր նպատակի՝ ուսուցիչներին հիշեցնել, որ նրանք գնահատված են և սիրելի։ Տոնական մթնոլորտը լցվեց սիրով և երաժշտությամբ։ Երիտասարդ երաժիշտները իրենց մաքուր ձայներով և անկեղծ երգերով ապահովեցին անակնկալի ամենագեղեցիկ մասը։ Կրթական բոլոր հաստատություններում հնչեցին ջերմ խոսքեր, շնորհավորանքներ, հանձնվեցին համայնքապետարանի անակնկալ նվերները։ Սիրով ու հարգանքով փոխանցվեց համայնքի ղեկավարի ուղերձը, վստահեցնելով, որ ուսուցիչը միշտ լինելու է ապարանի համայնքապետարանի հոգատար ուշադրության կենտրոնում, բայց այս օրը միայն ներկայի մասին չէր։ Հատուկ ուշադրություն դարձվեց նաև թոշակառու մանկավարժներին, ովքեր տարիների ընթացքում իրենց ջերմությամբ ու նվիրվածությամբ ձևավորել են մեր համայնքի դեմքն ու ապագան։ Համայնքապետարանի աշխատակիցները այցելեցին նրանց բնակարաններ՝ շնորհակալության և հիշողությունների գեղեցիկ րոպեներ նվիրելով։ Յուրաքանչյուր այց լցված էր հուզմունքով՝ նվերներ, շնորհակալագրել, ծաղիկներ, ջերմ խոսքեր և ամենակարևորը՝ ուշադրություն, որին նրանք այնքան արժանի էին։ Այս նախաձեռնությունը դարձավ ոչ միայն շնորհավորանք, այլ նաև հարգանքի ու հոգատարության խորհրդանիշ, ցույց տալով, որ ապարանում ուսուցիչը միշտ եղել է և կմնա հարգված ու գնահատված։ Այս օրը հիշեցրեց մեզ, որ ուսուցիչը պարզապես մասնագիտություն չէ, դա կոչում է, առաքելություն, լուսավոր ուղի, որը սերունդներին առաջնորդում է դեպի գիտելիք, արժեքներ և մարդ լինելու մեծություն։ Շնորհավոր տոնդ, սիրելի ուսուցիչ։ Դուք եք մեր ապագայի հիմքը, մեր հավատը և մեր լույսը։ Շնորհակալություն ձեր ամեն օրվա աշխատանքի, համբերության և նվիրումի համար։